գործ կհարուցվի։ Դուք գնահատական չեք տալիս։ Ես արդեն տվեցի իմ գնահատականը, ասացի, որ ցանկացած բռնարարքին, լիազորությունների ցանկացած վերազանցմանը ես վատ եմ վերաբերվում։ Եվ դա իմ գնահատականն է։ Տիկին նախարար, սահմանադրական փոփոխությունների հետ կապված ինչ նորություն կա, ինչ կարող եք հաղորդել։ Նորությունն այն է, որ Սահմանադրական խորհրդի նիստերը հաճախակի են հրավիրվում եւ վերջին նիստի ընթացքում մի քանի հարց դրվել է քվեարկության եւ Սահմանադրական խորհուրդը որոշել է որոշակի ձևակերպումների հետ կապված հարցերը, թե ինչպիսին դրանք պետք է լինեն սահմանադրության տեքստում։ Մենք առաջիկա երկու շաբաթների ընթացքում արդեն կսկսենք իրազեկման արշավը եւ բոլոր այն դրույթները, որոնց վերաբերյալ այլևս կա խորհրդի քվեարկությունը, մենք կներկայացնենք հանրությանը։ Իսկ հասել եք արդեն բանին, հռչակագրին։ Նախաբանը եւ առաջին գլուխը դեռևս չեն քննարկվել, ուստի ոչ, հարցի պատասխանն է ոչ։ Եվ տիկին նախարար, այս հարցը պարբերաբար եմ հնչեցնում, որովհետև անդադ բողոքներ ենք ստանում։ Համաներման կիրառման հետ կապված նախորդ անգամ ասացիք, որ չի նախատեսում, իսկ հետաքրքրում է, հա, ազատազրկվածներին ինչու չի լինելու։ Որովհետև մենք ցանկանում ենք անհատական մոտեցում ցուցաբերել ազատությունից զրկված անձանց նկատմամբ եւ ոչ թե համընդհանուր կերպով լուծել մարդկանց, այսպես ասած, խնդիրը, որոնք կատարել են իրավախախտում, որի պատճառով գտնվում են անազատության մեջ, այլ անհատական կերպով փորձել գնահատել իրենց վարքը, օբյեկտիվորեն գնահատել իրենց վարքը, որպեսզի նրանք կարողանան հավակնել պատժից պայմանական վաղակետ ազատվելուն։ Եվ մենք փորձում ենք զարգացնել այդ գործիքակազմը։ Բայց 18 թվականից այս կողմ կարծեք թե չի եղել, որ վաղաժամկետ ազատվեն, խոսքը ոչ թե ցմաների մասին է։ Ոչ, ոչ միայն ցմաների դեպքում, ես ուղղակի թվական տվյալներ հիմա չունեմ, բայց մենք անպայման կհրապարակենք։ Շատ ունենք դեպքեր, երբ անձինք պատժից պայմանական վաղակետ ազատվում են դատարանի որոշումներով։